Պատգամավոր Գեղամ Մանուկյան։ Պարոն Ռուբինյան, ձեր քաղաքական բանավեճի հայտը ընդունում եմ։ Ելույթումս մանրամասն կանդրադառնանք, թե զերո կետից սկսելը ոնց ա լինում։ Անկեղծ ասած, նոր որ հիշողության գիրկը ընկաք, թե ոնց եկան ձեր տուն, բան, մի քանի ամիս առաջվա հիշողությունս էր, ոնց ներխուժեցին մեր տուն, հետո քննիչները գողացան իմ հեռախոս, պատգամավորի հեռախոս, հետո անօրինական հեռախոսի մեջից նյութեր անին, չեմ ասում, տղայից հետ տարան մի քանի օր պահեցին։ Բայց մի կարևոր էլի հարցադրում անեմ։ Դուք իհարկե դիվանագիտական արդեն անցած ճանապարհ ունեք, կարաք դիվանագիտական լեզվով փորձել շրջանցել հարցը, բայց կոնկրետ խոսքը վերաբերվում էր Տիգրանաշենին։ Այդ անկլավ, որ ասում եք, շատ ընդհանրական է։ Այդպես անկլավներ տվեցին Ադրբեջանին, փոխարենը Հայաստանի օկուպացված տարածքներից մի սանտիմետր քառակուսի չստացան, եւ իսկ Արծվաշենը մնում է այս իշխանության փրկօղակ։ Մյուսը, Ագնեսա Խամոյանի հարցին մի կարևոր բան մոռանում եք ասել։ Առաջին իսկ ձեր հանդիպումից հայտարարությունը եղել է, առանց որևէ նախապայմանի Թուրքիան Հայաստանը բանակցում են, բայց անցնող 4 տարվա ընթացքում Թուրքիան իր քաղաքականությամբ բոլոր հարցերը Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերությունները կարգավորելով, պայմանավորելով, առաջին իսկ պահից փաստեց, որ սուտ է առանց նախապայմանների ձևակերպումը, եւ Թուրքիան շարունակում է նախապայմաններով խոսել Հայաստանի հետ, եւ այդ նախապայմանների գնով նաեւ ճնշում է գործադրում Հայաստանի վրա։ Ձեր Քլչի հետ այդ համատեղ հանձնաժողովի կարևորագույն հարցը Հայաստանի եւ Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունները հաստատելու մնացել է սառույցի վրա գրված, որովհետեւ Թուրքիան շարունակում է խոսել նախապայմաններով։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։ Դուք ճիշտ եք, որ Թուրքիայից հնչել են եւ մեկ-մեկ էլ հնչում են հայտարարություններ, որոնք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը փոխկապակցում են այլ գործընթացների հետ։ Ես կարծում եմ, որ իրականում Հայաստան-Ադրբեջան գործընթացը հիմա ավելի առաջ է, քան Հայաստան-Թուրքիա գործընթացը, որովհետեւ Հայաստան-Ադրբեջան գործընթացում, օրինակ, ավելի շուտ ադրբեջանական կողմը հանեց սահմանափակումները Հայաստանից երկաթուղային տրանզիտի, քան Թուրքիան։ Թուրքիան էլ արեց։ Կամ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հիմա ուղիղ առևտուր կա, նկատի ունեմ նավթամթերքի։ Եվ ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի Թուրքիայի կողմից լինի առավել ակտիվ առաջընթաց Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում։ Դա վաղուց հասունացված է եւ չէ, ես չգիտեմ պատճառ, ես չեմ կարող մատնանշել պատճառ, թե ինչու պիտի Հայաստանն ու Թուրքիան հենց վաղը չունենան դիվանագիտական հարաբերություններ եւ թե ինչու հենց վաղը չպիտի Հայաստան-Թուրքիա սահմանը բաց լինի։ Արդյոք գործընթացը գնացել է այն արագությամբ, որը մենք կամ ես կուզեի տեսնել։ Ոչ, ես կուզեի, որ գործընթացը ավարտված լիներ տարիներ առաջ։ Բայց համաձայնեք, որ Հայաստան-Թուրքիա գործընթացը բարդ գործընթաց է եղել եւ ըստ էության Հայաստանի անկախության առաջին տարիներից սկսած են բոլոր իշխանությունները, այդ թվում ձեր իշխանությունը փորձել է այդ գործընթացը պսակել հաջողությամբ։ Բայց ես վստահ եմ, որ Հայաստան-Թուրքիա լիակատար կարգավորումը ժամանակի հարց է եւ շատ մոտ է այդ կարգավորումը։ Ի դեպ, մի բան էլ էլի, ուղղակի զուտ հիշեցի, քանի որ դուք Դաշնակցության ներկայացուցիչ եք եւ ես սիրում եմ բանավիճել Դաշնակցության ներկայացուցիչների հետ, բայց չէ, 004 չեմ ասելու։ 2000 օգոստոսի 1-ը երեկվա օրը իրական խորհրդանշանական օր է, որտեղ, եթե ես չեմ սխալվում, 2018 թվականի հայկական առաջին խորհրդարանի առաջին նիստը տեղի է ունեցել օգոստոսի 1-ին։ Եվ գիտեք, այդ օգոստոսի 1-ին խորհրդարանում, երբ որ դաշնակցությունները իշխանության, ովքեր են հրավիրված եկել։ Թուրքիայի ներկայացուցիչները։ Եվ դա նշանակում է, որ դաշնակցության պատգամավորները շփվել են թուրքի հետ։ Բայց սա աբսուրդի ժանրից բան ես հիմա ասացի, ուզում էի ուղղակի մատնացույց անել, թե ինչա աբսուրդը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Ռուբինյան, ես ձեզ խոստանում եմ տամ ազգային արխիվի հրատարակություններ, որտեղ առաջին նիստի մասին կլսեք, որտեղ ելույթ է ունենում Ավետիք Սահակյանը, Թուրքիայի դեսպանը դահլիճում նստած, Ավետիք Սահակյանը խոսում է հայ ժողովրդի իրավունքների մասին, խոսում է բռնազավթված տարածքների մասին։ Դրանից 1 տարի անց, դեռ 1 տարի էլ չէ, 1919 թվականի մայիսի 28-ին արդեն Երևանում հայտարարվում է մոտ 75,000 քառակուսի կիլոմետրանոց միացյալ Հայաստանի մասին։ Այդ թեմաներով ժամերով կարամ բանավիճեմ, պարոն Ռուբինյան։ Մի հատ էլ լավ, իմ սարքած դոկումենտալ ֆիլմը կտամ ու ամբողջացնենք։ Բայց նորից դուք շրջանցեցիք մի կարևոր բան՝ Տիգրանաշենի հարցը։ Բայց ձեր շուրթերով նոր արձանագրեցիք, որ 22 թվականին այն համատեղ հայտարարությունը, որ Հայաստանը եւ Թուրքիան երկխոսում են առանց նախապայմանների, ի սկզբանե եղել են նախապայմաններով, իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանին, ես չեմ կարծում, որ Ադրբեջանը հետ Հայաստանի հարաբերությունները, ավարտում եմ, Հայաստանի հարաբերությունը շատ ավելի առաջ են գնացել, քան Թուրքիայի հետ։ Ոչ, Ադրբեջանը անկյունաքարային նախապայմանն է դնում։ Դա Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրն է ու Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Մենք առիթ Պարոն Մանուկյան, ավարտեք։ Պարոն Մանուկյան, ես չեմ բանավիճում հետ, ես փաստ եմ արձանագրում, որ երբ որ Դաշնակցությունը իշխանություն էր, առաջին իսկ խորհրդարանի առաջին իսկ նիստում հրավիրված է եղել Թուրքիայի դեսպանը։ Ես նույնիսկ չեմ մեղադրում ձեզ, նախ որովհետև դուք այն ժամանակ ծնված չէիք եղել, երկրորդն էլ հիմա չեմ մեղադրում, բայց ես ուզում եմ զուտ մատնացույց անել, թե ինչքան է մեր քաղաքական դիսկուրսում այս թեմաները ծամծմվում ու մանիպուլացվում։ Ինչ վերաբերում է Հայաստան-Թուրքիա գործընթացին, ոչ, ես չասացի, որ սկզբից նախապայմաններ են եղել, ես ասացի, որ մենք անընդհատ ֆիքսել ենք, որ գործընթացը շարունակում ենք առանց նախապայմանների, բայց ես ասել եմ, որ այո, Թուրքիայից մերթ հնչում են հայտարարություններ, որոնք այս պայմանավորվածությանը հակասում են։ Ինչ վերաբերում է անկլավների թեմաներին, հարգելի գործընկերներ, հանրահայտ փաստ է, որ Հայաստանն ու Ադրբեջանը անկախացել են համապատասխանաբար ՀԽՍՀ տարածքի վրա Հայաստանը, Ադրբեջանն էլ ԱԽՍՀ տարածքի վրա։ Այդ սահմանները հայտնի են։ 90-ականներին եւ հետագայում նաեւ, ներողություն, եւ հետագայում նաեւ 2021-22 թվականներին եղել են գործընթացներ, որի արդյունքում Ադրբեջանին պատկանող տարածքներ մնացել են կամ անցել են Հայաստանի վերահսկողության ներքո եւ հակառակը։ Հիմա կա սահմանազատման հանձնաժողով երկու կողմերից։ Սահմանազատման հանձնաժողովի շրջանակներում պետք է այն, ինչ որ պատկանում է Հայաստանին, լինի Հայաստանինը, այն, ինչ որ պատկանում է Ադրբեջանին, լինի Ադրբեջանինը, բայց նաև այդ կանոնակարգը թույլ է տալիս իրականացնել օպտիմալացում, եթե կողմերը համաձայնեն դրան կամ ուզեն դա, եւ այսպես շարունակ, եւ եթե Հայաստանով հանրաքվեով դա հաստատվի։ Սա է պատասխանը ձեր հարցի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Չունի արձագանք։ Չունի։